Уреман парија гак сер полорен, јас ми кичнастим еду вод ки келем. Уреман холсте, даса дастинг јер да сад ја парнер ја кујдер, уза гузен ајс иренц амар арче борал борел кујер јер тал ја конде ану корон чен мигрдуват мигрду чен батластер. Жовртет шупфил холсил. İren sokevor jaran kutunu parşner mer joğurkin het ait andesvat bayrerun o yegeci yepoviv çıga sagayn irenk ais parini badagı unin sagayn pet yegaz badras kutunu gareliye çunin heda vapar yes irenc hosetsa hostavi vor yes inçbes mıgırdutyangı badras deyi çapa hasnerun Ait irenç biri pasadrem, gerek orer bir ulasika, gerek taser. Uremi Kristonu yutunu ampov çovin haskınali sevov men biti usunna sireng yev miyayinte mektar perutun terevız servar jivad seven ayz harkun yev badashanit sevov bilini. Porovide untanabesi yev ormen Ունիքի մասին գխոսինք շողութին, անունք մեզի հարցումներ գուղ են, և այդ հարցումներն են, որ պետք է պատասխանվին համոզի չկերով։ Ուրեմն, այս պիտի ըլլա ոստեք ուղոներուն համարալ, իրենց հավատքը մի ամպողջություն ըլլավով ընգալելու, հասկնալու, թե ինչպես կզարկանա քրիստոնեական հավատքը, անոնց համար օգտակար գրնա լինել։ Նայեցեք, այսօր քիք չունիմ, թուղթ չունիմ, որովհետև այսօր խոսելիքներս և թուղթ, որ պետք է սորվի գյուրացնեք, առանց թուղթի և քիքի մեր ուղեղին, մեր միտքի մեջ պետք է մնա։ Եվ մենք կարողանանք Աստծոս մասին խոսիր և պատասխանել։ Անդոր համար գարցանակրենք այս դասընթացները և անոնք, որոնք ուզեն ուրիշին սորվեցնել այս բաները, ուրեմն պետք է աշխատեն, որովհետև ես շատ բաները արագ պիտի անցնեմ, ուրեմն բայց անիկա ուղեկից մնա, թե ինչեր պետք է թուք սորվիք, ինչեր պետք է այդ պարունակե և ինչպես պետք է զարկանա։ Ուրեմն այս նախամուտ մներ, ուրեմն մենք կգրնանք սկսիր մեր խոսքին։ Ուրեմն մեր նպատակը և մեր հավատքի ճամփորդության նպատակը իրականության մեջ մեր հավատքի հիմը կգազմը։ Ինչ ան Աստված, Աստված հասնել։ Ուրեմն երբ որ մենք պիտի երթանք ժողովրդին և քրիստոնեության պիտի կանչենք, ուրեմն ստիպված ենք մենք խոսելու մեր հիմերու մասին, այդ հիմքի մասին, որ Աստված է, ամեն ինչին հիմքն է։ Եթե մենք Աստված փառը չունենայինք և չկործացեինք, ինչ կգնայինք սեր։ Ուրիշ ուրիշ Այո։ Այս բոլորը իրենք ենթարկեն, որ արդեն մենք Աստծո մասին բաներնու գիտենք։ Բայց կարելի է, որ մենք մեր թասի սկիզբին պիտի խորձացենք անգլերեն X-փարը գա։ Գիտեք ինչ է X-փարը։ Անհայտ, անծանոթ։ Ուրեմն Աստված, երբ որ մենք գհետապնդենք, մեր թասերում սկիզբը անհայտ է։ Իքս մնե, որ մենք պիտի որոնենք, մենք պիտի հասկնանք։ Եվ այդ հասկացողությունը պիտի պարունակե մեր գիտցածները վերա քնահատել, և նաև մեր չգիտցածները հարցնել և անոնց մասին մտածել։ Ուրեմն Աստված, եթե այդ բառը չկործացեինք մենք, անհայտ մը, բայց թերևս
ամենեն մոտ եւ կամ ամենեն էական սկիզբը բիդուլա արարիչ փարի շուչը խոսի մենք մարդիկ ամենեն հին ժամանակներուն իրենց շուչը նայել են եւ միշտ հարցուցել են թե այս բոլորը ինչպես քույքն ունեցան այս բաները ինչպես կան եւ մինչեւ որ մարդը այդ առաջին հարցումը հարցուց այն հասունության եկավ երկու պատասխան կա այս իրերը մեր շուչի դեսած բաները եւ մենք ինչպես քույքն ունենք երկու պատասխան կա եթե երրորդը դուք գիտեք ասեք ինձ Առաջինը այս բոլորը ինքնիրմե կան։ Միշտ կային, միշտ կար նյութը եւ մենք հալ արգածով եղել ենք։ Փույսերը, անասունները, փունությունը, փունկյան օրենքները ըստ ինքյան եղել են։ Իսկ մյուս պատասխանը, չէ, այս բաները ըստ ինքյան չեն գրնարուլալ, այս բաները փամը շիները, այդ X-ը շիները այս բաները արարված են շինված են որովհետև ի անոնց վրա միտք մգա անոնց վրա հասկացություն մգա ցել մգա դիզայն մգա կազմակերպված են այս բոլորը հետևաբար ինչ որ մենք մեր շուրջը տեսնում ենք ստեղծված են Քանի որ ստեղծված են, այդ ստեղծվածությունը ստեղծիչ մը, արարիչ մը գնահատես է։ Այս երկու պատասխաններ կան ամբողջ մարդկային պատմության ընթացքում։ Դուք երրորդը գիտեք։ Հա, այս երկուքի խառնուրդը տեսակետներ կան, փիլիսոփայան, փիլիսոփաներ միտք կարդա հայտեն, եւ այլն եւ այլն, բայց հիմնականում մենք մեր ցերքում այս երկու քաղաքար ինչ որ գտեսնենք ինչ որ գա ըստ ինքյան են ըստ փախտի են արգածով են կարելի է չուլար այս եղել են իսկ մյուս կողմեն չէ այս բոլորը արարիչ մունի ստեղծող մունի այս բոլորի յետևը միտք մուն ուրեմն մենք կպաշտպանենք երկրորդը գսենք որ միտք մգա Ինչպես պիտի փաստենք ասիկա։ Ինչ կրնան սել համոզիչ, որ մեր ունգնդիրը հավատա, որ իրապես արգածով չեն եղած, այլ արարված են։ Հոստե մենք մեծ խնդիր ունենք հարգապտե արարիչի քաղաքար եւ որ մենք գխոսինք այս բաները ստեղծված են։ Ինչ որ մենք մեր շուրջը գտեսնենք, որ գկազմվի, զորնակ սերմ գծանե կմեծանա, ծարմ գուտու գուտա, մանուկ մգծնի, եւ որ մենք ասենք աստված ստեղծել է, բայց այս բոլորը ինքնիրմե կլան նաեւ։ Հա? Այսինքն քիդարգող աչքը գտեսնա, որ այս բաները ինքնիրմե կլան։ Այսպես մեծ, այսպես ուրվական աստված մը իր ցերկերը կոթելով գնոջ որովայնին հոնդե մանուկ չի շիներ, հա? Աստված մը չի չուրեր սերմը գործարուլա այս բոլորը ինքնիրմե է հետևաբար շատ կարելի է որ մեկ նույնիսկ հավատալ ու սե եւ տեսնե եւ մեջտե աստված չտեսնե բայց ճիշտակարակը մեխանիկ եղելություն ու տեսնե ամեն ինչի մեջ կլինի օրենքներ կան ինքնաթերապար գուլա հետևաբար եւ որ մենք արարիչի չենք տեսած արարած ադենը անոր քոուչեինք եւ Եղած բաներու մեջ ստորակություն աճիգա, որ աստված վերը, ուրեմն շատ թյուրին է, որ ըստի որ այս բաները ինքնաբերաբար գլա։ Ինչ պատասխան պիտի տանք ասոր, որովհետև ես չեմ տեսնել, որ արարված են այս բաները։ Այս բաները ինքնիրմե են։ Երևույթը այդպես է։ Օրինակներ կան մի քանի օրինակներ պետք է այդ բաները կարելի է հիշել սորոնակ դու մը գերթար եւ դան վրա պատի վրա նկար մը կա յուղանետ նկար մը հոնդե վարդ մը կա աղավոր թացմած կարմիր կանանչ տերևներով եւ այլն կմոտենա կնայիք
o kıtzere çıga, storaklutun çıga. Dandiroç gısek vor o kıtzacı ayz keyizik nigarı, gısa vor yes ırı gısa, payz çıkıtretsi, bastarı arı, gar mirgan anç, kuyneri karnese do sırpresi ayz bez, bastarı vura, yem ayz yere vuytu yela. Gareli ye, avadali ye. Havadali ye vor ayt bisi nigar mutuska. Ait şarjım ol. Ha, paner mi gılla, ait abstrakt, modern arti, bat gerneri, ait besya vayrın tungınayı, spani gını mansınız, müzik gınayı, uyuş pani gını mansınız. Payt, hüstaki zero kızvaz, vart, varti bat germe, kani milyonları belki tapenk bor yerle, turs yerle, çeller. Yefhedo, memnun agınayık vor, ait nigarindagı, Zargamani meç cişmarit vartka anal patsvera gubodi anurtak nam storak tutun çıkartı ovşinere yep ser mitki gaharsine te ais vartu ovşinet hima vol mega averi gadar yale nigarı te cişmarit vartı cişmarit vartı averi gadar yale takta tutun ankam çıldar çiye gümmezana gubodi keçige gardatre irnumanı Նույնիսկ անոր մեկ փուչի չկարող չենք մենք ստեղծել մեր ամբողջ գիտությունը տեխնոլոգիան օգտագործենք ուրեմն իմ խելքս որ կփնտրե այս փաներուն բարձրանը գա սահարցումը գահարցնա որ մեկը ավելի գադարյալ է կենթանի վարքը ավելի գադարյալ է իմ միտքս չի գնար ընդունել որ անոր գենզիկը անոր կոպիեն չի գնար ստեղծել ինքնիրմե արգացով Անգե ավելի գադարյալ վարդին ինչպես պիտի հավատավոր ինքնիր մեր ստեղծ։ Հետևաբար իմ միտքս նույնիսկ շնուղ չէ լսած յուղաներ նկարի, նույնիսկ ստորակությունի սունի, այդ իմ միտքիս աշխատանքը գսե, որ աստոր ուրա խերկ կա, աստոր ուրա մտածող սերկ տարձերը, աստոր մեջ կազմակերպություն կա, կարելի չէ, որ ասիկա ինքնիրեն լինի։ Եթե անիկա գարերի չէ ինտրեն լինի, անոր իսկական գենթանին ինչպես գրնալնված։ Անորա շինողի ես չեմ դեսաց, բայց իմ միտքս գստիպե ինձը, որ պետք է անպայման անիկա առարիչ մունենա, շինող մունենա։ Այս օրինակները գարերի է շացնել, սեր խոսակցության ընթացքին, զորունակ արքեոլոգիկա, չէ՞ Gınak kilitün, gertan oğuk beren, yavundan artsam mı gelle, martu artsam mı? Yavur martu artsam mı gelle, martun mitke inç bez kaşkadı onda. Ha gısı, hosle, jayr mı gar, marmar mı gar, jamanagın taskin antrevneri ye gazze, kona butunu hondan gıdorun pırtusere, ondan gıdorun pırtusere, yavaş bez martu artsam mı meşteye gelir. Gısı? Նույնիսկ 5000 տարի առաջ լա գսե որ ասիգա մեկը շիները մեկը դաշերը ծեր դուվերը մարդու գերբար դուվերը որովհետև այդ մարդու գերբարը այդ ծևով 10 միլիարդ տարի ալանցնի ինքնապեր ապար շիրի շիրի Փնուտյունը շիտագե որոշ ծևեր գուդա զորնակ եթե կապադոկիա երթակ այդպես հետաքրքրական փուլուրներ կան այսպես այդպես հետո փուրքի պես հետո քլուխ մը գլլայա վայելը բայց անգա ավելի չէ ստակի ձերո մարդու արցամը թուրս չի կա հիմա մարդու արցամը գտնեն զորնակ եթե ես այնքան իչագա որ եղել եմ որ իմ արցան ստնգել են այսպես հետո ես ալ իրքովը գկենա հիմա այդ արցանը ինտնապերապար չի գրնալուլալ հայր սաղը ինտնապերապար գրնալալ արգատով գրնալալ Որ մեկ ավելի գադարյա հարսահագը արցանը թե հարսահագը հարսահագը այո որովհետև հարսահագը մի քիչ կմտածի մի քիչ կխոսի ու դե գխմե գշուրջի գաոթը քաներ մը գնե որ արցան չի գրնարը դես ուրեմն եթե իմ միտքս գրաժարի ընդունել է որ արցանի բարձ մոդելը ծևը մարդուն բարձ մոդելը ծևը նապերապար արգածով չի գրնարովալ հետավապար իստբով ապար եկ որ մենք մարդուն գնային կսենք որ անիկա պետք է առարի չմունենա
Եթե պատմության ուրիշ օրինակ մը բերենք, Isaac Newton-ը, որ գիտնական մներ եւ հավատացյալ էր, եւ ինքը գիրագյորեր երթակ քարոզ էր, աստվազապան էր նաեւ, անիկա միայն ֆիզիկոսի գոմը կարելի է իմանալ, ուրեմն ինքը իր գործարանի մեջ աշխատի եւ շարունակ ընկեր ունի, որ ինքն անաստված է, չընդունել, որ այս բաները արարիչն ունի, որը իր գործարանն ներս կտեսնե, նոր մեքենա մը կտեսնե, մեքենան արեկագնային թրությունն է, քնտիկ մը գա արևը ցուստուվո եւ յոթ պլանետները մոլորակները գտարնան, այնադեն ինադը չեն գիտե յոթ ադը գտարնա եւ ցերկով մը այսպես գոթոմը գտարցնես եւ այդ բոլորը այսպես քեիցի գտարնան ճիշտ իրենց սփանի մը համասայն գսե որ ինչ լավ է գսե թունը չինեցիր գսե չէ գսե չինեցի Ես այս բոլորը գային հոստը երկատների եւ այլն, արավորին ես եկա որ ասում հոստը այդան այդպես շինված էին։ Չէ, ես կարակն ես այդպես պամը գլինի, այդպես պամը ինչպես գրնամութունի, որ ինտնապերապարում դա։ Եկս է թուն չես ավադար, որ այս փոքրիկ մոդելը ինտնապերապարջիլար, այդ անում իսկությունը, այս արեկակներին թրությունը շարկման անցնող օրենքները, այն դադարելությունը շատ թրինգ ընդունիս, որ առանց արարիչի գոյություն է, ինչպես կլինի։ Ուրեմն այս օրինակները մենք գրնանք շատ սնել, բայց այս օրինակները աստեցիկ են, որպես մենք մեր դիմացինին ստիպենք, որ կամ պիտի ընդունի արարիչը, կամ ալ պիտի ընդունի աբսուրդ մտածելակերպ։ Հիմա մեկ խնդիր կա միայն, թե պետք է հավատացյալները ուշադիր ուլան, ընդհանրապես պես մենք արարչություն եւ արարիչ ուշած ադենը ինչպես կմտածենք, թեմպտիմաց մոդելը կմտածենք։ Այսինքն եւ ոս ածված արարեց կսենք մենք, ինչպես որ մենք փամ նկարարենք, այդպես կիմանանք։ Օրինակ ոստե մեքենաներ կան, չէ, ով է արարիչը, մարդը։ Ուրեմն Մարտը այս մեքենայեն թուրս էր, չէ՞։ Հետևաբար արարեց։ Ուրեմն երբ որ արարիչ կմտածենք մենք, շատ քրին երկով աստված մտնանք մտածել, որ այս արարչակորձութենեն թուրս կգենա եւ կշինե։ Ուրեմն շինելու եւ ստեղծելու հատկապես աստծո մասին խոսենք, երկու դարբերություն կա։ Ես գրտությունս անգլերենով արեմ եմ քիչ, երկու թարգա, manufacturing եւ producing, production, արդատրան, այսինքն երբ որ ձարը բուտուը ինչ կնե, produce կնե, բայց ֆաբրիկայի մեջ բնագը ինչ կլա, գշինվի, Ինչ է դարբերությունը, զարը ինքնիր մեկ ստեղծը։ Ուրեմն այս արումով ծնունդոց առաջին բարի շատ իմաստ կստանա, երգիրը եւ երգինքը բարաբեր եւ աստուծո հոգին ծուրերուն վրա կշրջը։ Իրականության մեջ ծուրերուն մեջը կշրջը, հողին մեջը կշրջը, ամեն դերը կշրջը Եվ գստեղծը, ոչ թե գշինը, բայց նախնական մարդու միտքը եւ նույնիսկ ծունթոց գիրքի քրողին միտքին մեջ աստված ինչ էր, շինող էր արավերը, քանթե ստեղծող։ Ուրեմն նույնիսկ ես աստված չտեսնեմ որպես արտակուստ, թուրսեն շինող արարած, շինող էյակմը, ներսեն ես կշինվիմ, այսինքն արարածները անդեսանելի կերպո արարիչի գոմ է կշինվին։ Եթե մենք արիտ ունենային, այդպես երդ երդային, առաջին ստեղծագործության եւ աստված կստեղծեր, մենք աստված պիտի չտեսնեինք, որ արարածներ կստեղծեր։ Այսինքն մենք չտեսնեինք, որ մարդը մարդու կերպարով հոնդեմադրությունը
գտիբե հողին հոնդե մեկ հատ իերնին կելը հոնդե սեվոր թուրչունովլա եւ հոնդե թուրչում մեկ գիտի չդեսնենք այս բոլորը որովհետե աստված ինչ որ կստեղծեր ու դեմ մի դստեղծեր աներևույթ կերպով պիտի ստեղծեր մենք այդպես պիտի չդեսնենք անոր համար աթամ եւ եվայի պատմությունը հին ժամանակներն էր հատկապես Ալեքսանդրիան Թուրոցի կողմը որպես մետաֆոր, որպես այլագերություն ընդունեցավ։ Այսինքն հոնդե եղածները լրակ գոյմը դերակատությունը չէ, հա՞։ Աստված արաբողը այդպես թանրապետով փուչեց շունչմը եւ կարծես թե մեկը գա այս փողը կտեսնե եւ կկրե, այդ դիսպանը չկա։ Այս ինչ է պատկեր մնա, այլագերություն մնա։ Այդ ինչ է մարդու հողը, բայց այդ հողը առանց Աստծո շունչին չի գտնար մարդու վերածվի։ Արարիչ մու պետք է անոր համար։ Ուրեմն այս փոցադրությունը դալե հետո մենք սա հարցումը գրնանք հարցնել։ Շատ լավ, ինչու համար մենք չենք տեսնում Աստված։ Ինչպես կգնանք տեսնել Աստված։ Ինչու համար շոշափելի չէ մեզի համար։ Ուրդեն մի դիտնամ որ Աստված գա, ոն չգա։ Ուրեմն հարկավ թե դու դարիներով հավատացյալ եք եւ այդ հավատքի հարցերը լուծած գնաք լավ։ Բայց դարիներով այդպես անհավատության մեջ մնացած Հայաստանի համար, Հայաստանի ժողովրդի համար այս բաները շոշափելի դարձնել շատ կարեւոր է։ Ուրեմն հարցումը պետք է մենք, եթե մեզ այսպես կա, Աստված ինչու չեմ տեսնել, ինչպես կգնամ տեսնել, ուրեմն հարցումը մենք պիտի շրջանցենք եւ պիտի հարցնենք, պիտի ասենք, որ բոլոր եղած բաները տեսանելի են, մեր կիցած եւ 100%-ով մեր վստահ եղած բաները տեսանելի են։ Բաներ կան, որ շատ վստահ ենք, մենք որ չտեսնենք։ Մեր սկայարանքների գողմը ընկալելի չէ։ Ինչ էր զորունակ։ Ինչ գիտեք որ գա, բայց չտեսնում։ Օդը չենք տեսնել, բայց այսպես զրազադենս գնամ շոշապել։ Չեղավ։ Ուրեշ։ Էլեկտրական հոսանքը չեմ տեսնել, բայց քննազադենս բարելու ես։ Չէ՞։ Այնադեն Եվ անիգե հաստ մնա։ Այո։ Ուրեմն մենք հավանաբար մի քանի մեգ անգենտան աշխարհ են գրնանք ցույց տալ էլեկտրոմագնետիկ թաշտը։ Որ մենք այս քիչայինները գործած ենք, չէ՞։ Եվ առանց թելի, առանց գաբի ասում կաշխալին։ Հերուստացույցը կաշխալի, ինչպես կաշխալի։ Էլեկտրոմագնետիկ թաշտով որ հոս ներգա է նույն դերը քաշնեմես հետ նույնիսկ մեր մարմինեն գանցին այդ բոլորը բայց մենք չենք սկար բայց հեռուստացույց մտնենք ռադիո մտնենք կամ քիչային ապարատ մտնենք անիգա գնգալ է այդ մեր սկայարաններուն չխոսի բայց քոյություն եթե ասենք որ եթե չեմ լսնար ես քոյություն չունի ուրեմն պետք է մերժեմ այդ իրականությունը Բայց նույնիսկ աթոր գարերի էսել, որ այո, բայց ապարատի գսկա անի, եւ ապարատի միջոցով մենք գրնանք գսկա։ Բայց աստված չենք տեսնել, նույնիսկ ապարատի միջոցով չենք գնար ընգալել։ Ուրեմն մենք հոստե իստված ենք մարդկային էյության արդահայտությունները օգտագործել։ Ես մանուկներու հետ եւ որդաս կնեի, խոշս կերտար զարմացնել անոնց, սկսեի որ Մաման սիրում ես, հա գսե գսիրեմ, որքան սիրում ես, շատ ուր է սերը, գսե ուր գտնվի սերը, գսե իշտե սիրդիս մեջ, հիմա գսենք եթե սիրդ պանանք, հոնդե սերը գիտի դեսնենք, չէ գսե, ուրեմն սուտ կոսիս, իրավես սերը որ ամենեն շատ մեր օգտագործած բառն է, Եվ ամենեն շատ մեր սիրած սկացումն է մեր, ուր գտնվի,
դերգա դեունի քույտունի հա մեր սիրտին մեջն է բայց չեն գնար ոչ մեկ քորցիկ անիգա չգնար չափը ոչ մի ապարատ մեջտեղ չգնար հանը ուրեմն մենք կամ դիտե ընդունենք որ չկա այդպիսի բանը կամ ապա դիտե ընդունենք որ գա բայց գալերի չէ տեսնա գալերի չէ տեսնա Այսօր վերապերյալ ուրիշ արակ մգա, որ ես կսիդան, թերևս սեզիալ պատմած են ձեզ մեղ ոմանց, կոմունիզմի ժամանակ համայնավարության ադեն, որոշ մարդիկային, որ աթեիզմը միսիոնարներ էին, որ գերթային, որպես աթեիզմը դարած են, այդպիսի մեկը գերթա քյումը, հոնդե գկիշերը, բայց չսեր, որ ինք աթեիստ է, գնայի, որ քյուղացիները շատ հավատացյալ են, առավոտ ուխտի գերտան վանքիմը, լերանկակատը, անոնց հետ ճամփա գելը ճիշտ արիթը գտնե քյուղացիները այդ գսկսի խոսելու գսե որ ընկերներ գսե սակեցիկլերները անդարները թաշտերը դեսնում ենք ուսան ժողովուրդը հայ ու դեսնում ենք հարգա գսե դեսնում ենք գա անուր համար դեսնում ենք եթե չլար պիտի չդեսնեիք շատ տակ այս ծարերը ջնջուկները այսպես քեիցիկ ծայրները դեսնում ենք այլ ու ուսան դեսնում ենք տեսնում եք, որովհետև գա, անոր համար տեսնում եք։ Շատ լավ, Աստված տեսնում եք, ասեմ որ չէ, չեմ տեսնում։ Այդ չկա որ տեսնեք։ Եթե լար, ասոնց պես պիտի տեսնեիք։ Եվ ժողովրդին քուլուխը գխարնվի, քահանային գերտան, եւ քահանան գավաքե փլուր ժողովրդը, այս մարդնակովը, սիրելի եղբայրներ եւ քույրեր գսե, այս հարկելի բարոնին գսե հագուստներ գտեսնեք, կոշիկները գսեմ, որ այո գտեսնենք, հարկա գսե գտեսնեք, կան անոր համար գտեսնեք։ Այս մարդում քիթի թերանը մազեր գտեսնում եք, գսեմ, որ այո տեսնում ենք, այո, որովհետև գա անոր համար տեսնում եք։ Շատ լավ, այս մարդուն, այս բարոնին խեր գտեսնում եք, գսեմ, որ չենք տեսնում։ Այդ չգա որ, գետը լար, պիտի տեսնենք։ Ուրեմն խնդիրը այդ է, այս պարոնը ինչպես կրնա փաստել, որ ինքը խելք ունի։ Մենք իրապես ուտեն գիտենք, որ խելք կա։ Արտահայտություններով չէ, եթե խելք չլար, մարդու խելք այս սրահը չեր ուլար, այս կործիքները չեր ուլար, այս սեղանը չեր ուլար, բայց մենք չենք կրնա փաստել, որ խելք կա, սադարն է ասելով, խելքը ցույց տանք մենք։ Ուղղակի գործողություններու մեջ ոչ մեկ դիրապուր չեն տեսած խելք։ Չեն տեսած։ Մեկը պատմած է, ով է Ստալինի ժամանակ մեծ սիրտի մասնակետ կա դիրապուր և պան է, կահանա է նաև ինքը, իրեն գհարկեն և հետո իրեն հետ կհանդելի Ստալինը եւ գխոսի Ստալինը գսե, որ մենք գսե անչրվետ կերլենք, հոնդե Աստված չեն լեզած, միշտ գսեք, որ Աստված երգինքն է, անալ գսե, որ ես այդ շատ մը համայնավարներում սիրտը պացի, բայց հոնդե խիշտ չտեսած, խիշտ չտեսած, ուրեմն իրավես խիշտ ուրե, սեր ուրե, միտքը ուրե, հավատքը ուրե, այս բոլորը կան, թերևս մարմինեն ավելի կոնկրետ են ասում, բայց մենք չենք գնար ասում այս էսը, բայց մեկ քայլ անտին երտանք, եւ ավետարանի խոսքը շատ կարևոր է, գսե բոլոր տեսանելի բաները գսե ավետարանը, անտեսանելի բաներն առաջ եկած է, անտեսանելին միշտ առաջ է, անտեսանելիան գփխի տեսանելի իրերը, զորնակ այս սեղանը սեզի, այս պատերը, որ մենք կտեսնենք, աթոմներն շմած է, չէ, բայց աթոմները չեն տեսնում, աթոմները ավելի փոքրիկ գդորակներ ունի, անոնք ալ չեն տեսնում, ուրեմն այդպես տեսանելին անտեսանելիան մեջտեղ կա։ Իսկ տեսողության մասին երբ որ խոսին, վերջին եւ վիճրական որոշումը պետք է սալա, տեսողությունը այն այնպիսի կորձունեություն է, որ գուցե
Արարգան իր աչքին դիմացը ունենա։ Այսինքն, դուք այս շենքը տեսնում եք։ Չեք տեսնում։ Դուք այս սենյակը տեսնում եք։ Այս շենքը տեսնելու համար ինչ պետք է ունենաք։ Թուրս պետք է ունենաք։ Դուք աշխարհը տեսնում եք։ Չեք տեսնում։ Ինչ պետք է ունենաք տեսնելու համար։ Թուրս պետք է։ Միայն աշխարհի մեկ մասը տեսնում ենք մենք։ Հետևաբար Աստված տեսնելու համար ինչ պետք է ունենաք մենք։ Ասուզմե թուրս պետք է ելնենք, բայց կարելի այդպես բանման, կարելի չէ։ Հետևաբար մեր դեսողությունը իստիպուլական կերպով մասնակի է։ Մենք միայն իրականության որոշ մեկ մասը կտեսնենք։ Մեկ ծուգին գսել, որ շառնակ ու խոսին օկյանուս, ուր է այս օկյանուսը։ Մենք ցույց տվեցինք, որ մենք անոր մեջ ենք արդեն։ Չէ, ասիկա ջուր է, օվկիանոսը։ Ուր է օվկիանոսը։ Պետք է դուրս ելնել, չէ՞։ Եթե բավական պետք է դուրս ելնել, այդ հետո ի՞նչ կգնա կարդան։ Խես ցուց։ Ուրեմն Աստված չեմ դեսներ, հետևաբար չեմ գնար հավատալ, շատ շիտակ չէ։ Մենք շատ բաներ կան, որ էական բաներ չենք տեսնում, բայց կհավատան։ Ուրեմն, երբ որ այս տեսողության հարցնալ, երբ որ լուծենք, ուրիշ հարցումը անմիջապես կսկսի։ Շատ լավ, այս Աստված ինչի նմանն է, ինչի պես է։ Մեր պատասխանը շատ շուտ լավ գիտենք, որ Աստված հոգի է, այս անիկա թոթոլոգի է։ Թոթոլոգին չէ, այսինքն ու ընդանի կգրտնենք, հա, երկու առավել երկու հավասար չորս, բայց պամը չէ, երկու մասնալուն է, Աստված հոգի է, սել Աստված ձեզել է, հա։ Ուրեմն Աստված ինչի նմանում է, ինչ կսեք, եթե ձեզ այս սարցումը մեկ արցնե, Աստված ինչի Աստված մեզ նման է, մենք իրանք։ Այո, այսինքն Աստված քեզի բերս է։ Ուրեմն բաները բազմաստվածյան գրոնների շիտակ են, որ Աստվածները կնկարեին Անահիտը, չէ, Վահանքը և մյուս Ապոլլոսը, Ջուպիտերը, բոլորը արձաններ ունեին, մարդու կերպարանքով է։ Ինչի կնման է Աստված։ Լույսի։ Այսինքն մեր նախնիները շիտակ էին, արևին կբաշտեին, հա՞։ Ինչի կնման է Աստված։ Եթե այսպեսի մեկը հարցում ուղղի, ինչ պետք է ասեք։ Այո, հիմա սիրելներ… Աբրահամի ետ խոչտած սիրելի կոգիր։ Այո, ուրեմն երկու բանը պետք է մենք զանազանենք, Աստուծո երևույթները, որ Աստված ուզե ինձինք հայտնել, և Աստված ինչի գնմանի, որպես իր էյությամբ, իր քոյությամբ։ Ասոնք երկու տարբեր հարցը։ Աստված գրնա հայտնել ինձին ամեն ձևերու մեջ և հայտնած է իրան։ Մարդու պես գրնա հայտնվի, հրեշտակի պես կհայտնվի, լույսի պես կհայտնվի, որպես ցայնի պես կհայտնվի, գրագի պես կհայտնվի։ Ասոնք հայտություններ են Աստուծո, բայց Աստված ինչի գնմանի հարցումը, երբ որ մենք գուղենք, ուրեմն մի դրսենք Աստված ոչ մեկ բանի չի նմանի։ Մեր երևակայերի ոչ մեկ բանին չի նմանի։ Եթե մեր երևակայությունը անպայման օգտագործել ուզենք, Աստված բարավության կնմանի, ոչնչության կնմանի, որ ամեն ինչի կբազմնակի իր մեջ, բայց նորենալ անոնցում է չաստում։ Նայեցեք բարապության մեջ ինչ կա այս սենյակի մեջ, այս պատերը կան, նկարները կան, մենք կանք, օդը կա,
այդ բոլորը փուլքա նորեն բարավությունը բիդգմնա բայց աստված այնը որ բարավությունն աստծո մեջն է այսինքն աստված ոչ ինչ է աստված ինչ է ամեն ինչ է գույտունն է ո ամեն ինչ է անոնք արարված են իսկ աստված արարված չէ արարի չէ ոչ ինչ է ինչերը արարածները հա ինչերը արարածները իսկ աստված ոչ մեկին նմանող էյատն է էյությունն է Տերևս էյություն փարը ունիսկ մատկային փարմն է, ստեղծված փարմն է, բայց ստված ենք աստծո մասին խոսիր, եւ մենք գիտենք, որ աստված ոչ մեկ բանի չնման է։ Քանի որ ոչ մեկ բանի չնման է, մեր խելքին արարգա չէ։ Մեր խելքը ինչերու վրա կաշխատի միայն ինչերու վրա։ Եվ որ ինչերեն փարցր է աստված, Անիկա մեր միտքը չկրնար աշխարհ։ Բարապության մասին մեր միտքը ինչ կրնա ասել։ Աստված այդ բարապությանն են ավելի բարապություն է։ Եվ կամ կատարյալ լեցունություն է, որ մեր միտքը հոնդե այլևս չաշխարհ։ Ուրեմն աստված պիտի ասենք, որ ոչ մեկ բանի կնմանի, բայց ամեն բան անոր վրան է։ Անոր դրվելիք օրինակը ինչ է, յուղաներ մմտածեցեք, հոնդե ամեն քույնը կտեսնենք, ամեն ցևը կտեսնենք, ծաղիկը կտեսնենք, մարդու երեսը կտեսնենք, յուղաներ։ Պաստարը տեսնում եք, պաստարը չեք տեսներ, որովհետև պաստարը չի նման այդ քույներեն և ցևերեն ոչ մեկն, բայց առանց պատճառի պաստարի այդ նգարը քույթյուն չգրնար ունենալ, անոր վրա է։ Ուրեմն մեր էյությունը, ամբողջ արարածները ուր կգենան աստծո վրա, աստծո վրա կնված է։ Աստված ամեն ինչի քեդինն է, ամեն ինչի գրոհովն է, անսև, անհասկնալի մեզ համար, բոլոր ցևերը, բոլոր արարածները, բոլոր քույները անոր վրա է։ Ուրեմն աստված ինքնիրեն կնման է, ինքնիրեն կնման է, և բոլոր կարելիությունները իր վրա կգրե։ Բայց մեր հասկացած ոևէ ցևին չնման է։ Հետևաբար հինգ դարան մեջ մեծ հագաստացություն կա, հագաստեցություն կա աստծո նկարներով և պատկերներով ներկայացնելու։ Որովհետև քիչ առաջ կխոսեի, աստված գուզե, որ մենք հետս հետը ավելի ճշմարիտ գիտության կանք իր նկատմամբ, ավելի լավ ճանչնանք, և մեր պատկերացումը աստծո նկատմամբ ավելի ճշգրիտ լինի։ Բայց աստված գիտե, որ մենք դգարենք մեր միտքը չկրնար ընդունել իրեն, հետևաբար մեզի կշնորհե պատկերներ, կշնորհե հայտնություններ, թեոֆանիներ, այսինքն աստվածա հայտնություններ, և այդպես որ մենք հասկանալի կդարձնենք աստված, կսորվեցնենք, մի քիչ կերևակայենք, ուրեմն և աստվածապանություն գնենք։ Բայց այս բոլորեն հետո, երբ որ մենք հասկնանք աստծո քոյությունը, հավատքը և այլն և այլը, անգերո պետք է չարթելու, փշտելու ժամանակը գուկա։ Եվ գսենք, որ այս աստված չէ, այդ աստված չէ, այդ աստված չէ, ուրեմն ժխտական աստվածապանությունը կա աստվածապանության մեջ, որ Դիոնիսիոս Արիոպագացինը, որ քրիստոնեության մեջ անիկա հարած քշածը, աստծո մասին մենք գնանք խոսիր գսը միայն շղթական ձևով, գնանք ձև, որ աստված այս չէ, այդված այդ չէ, այդված թա չէ, բայց այդված ինչ է, մենք չենք գնալս։ Հետևաբար աստված գտնելու կորսը ալ ավելի, ինչպես ասենք, աստծո վերապերյալ բաները
քաշելով դստեցավ։ Այսինքն ալ ավելի աստիճաններով մաքրցելու գնման է։ Աստիճանները աստուծո անունները կամ աստուծո պատկերներ են, որ մենք հավատացել ենք։ Անոնց վրա գոխես եւ գսես, որ այս աստված չէ, հա՞։ Աստված այդպես է, բայց այդպես գսվի, բայց աստված այդպես ալ չէ, եւ այսպես կմաքրցես, կմաքրցես, ուր կհասնես։ Հա, գահասնիս այնտեղ, որ աստծո հետ ուղագի հանդիպելու այդ մագարտակի։ Ուրեմն երբեմն մարդոց խոսքը, երբեմն մարդոց միտքը աստծո հասնելու համար պատնեշներ կհուսեն։ Մենք կստեղծենք պատկերներ եւ կտնենք մեր արջերը եւ կսենք, որ աստված այս է։ Եվ այդպեսով ինչ կնենք, աստված կսահմանապակենք, ճիշտ հակառակը մենք մեզի կսահմանապակենք։ Բայց աստծո երթալու, աստծո հարաճանալու համար պետք է մենք այս ավելի խորունգ հասկացությունը իմանանք, որ աստծո հետ հանդիպելու ճամփան մի քիչ տարբեր է։ Աստծո հետ հանդիպելու ճամփան անթունթ է։ Աստծո հետ հանդիպելու ճամփան աստծո արդոնել է, որ ինքսին հայտնեմ ես։ Անոր համար Սուրբ Անդոնին գսեն գարցնե աշակերտն գսե, որ ինչն եմ գսե, աստված ավելի լավ ճանչնալու համար, սրբանալու համար, աստծո մոտենալու համար, շատ քիրքեր գարտամ, ծոն բախտուրնեմ, սաղանեմ, նանեմ, Սուրբ Անդոնը գսե, որ խուցիտ մեջ մտիր, այդ խուցս քեզի պիտի սորվեցնե ամեն ինչ։ Ուրեմն խուցիտ մտիր եւ այդ խուցը պիտի սորվեցնե քեզի ամեն ինչ։ Այսինքն խուցը, որ բանական ունենա, ինչ կա ունենա, համնալ չկա, պատեր կան միայն։ Եթե բայց հոնգը մտնե մեկը եւ այդ պատերուն արչե միայն ճշմարիտ աստված կփնտրե, նույնիսկ քիրքերեն անտին, նույնիսկ իր սորվածներեն անտին, այնադեն ուրիշ ճամփա մը փացի պատերուն մեջ են արդապտեն։ Հիմա այս սազները սեզի համար էր։ Այս պաներով նոր մգրնվելիքին միտքը մի խարնեք։ Բայց քանի որ դուք տարիներով արդեն կհետևիք, պետք է ունենաք տարբեր անգյուններ աստծո նաև։ Ուրեմն աստված, երբ որ մենք կսենք բարիմը չնմանիր մերքիցած, բայց քանի որ մենք անոր հետ հարաբերության անցնենք, մենք աստծո գրնանք երթալ այդ աստիճանի սևով տերևս, վերեն, վարեն վեր եւ վերեն վար։ Ուրեմն վարեն վեր այն է, որ մենք խելք մունինք, գուզարգող միտք մունինք, անոր միջոցով աստծո մասին գրնանք բրբտը։ Ինչպես որ մինչև իմա ուրինք, չէ՞, միտքը մեզի գարաչնորդ է աստված գտնելու համար, աստված ինչ է, ինչ գնմանի, գա, չգա եւ այլն։ Ուրեմն ակոր մենք ասենք նաեւ քնական միտքի աշխատանքը աստված որոնելու, ասիկա գմիանա նաեւ աստվածապանությունը փիլիսոփայության հետ, որ միտքով մենք աստված հասկնալ ենք։ Բայց այս միայն մեկ մասն է, իսկ վերեն վար նաև մենք պետք է աստված ճանչնանք։ Ինչը այդ աստված ինքսին կհայտնե։ Այսօր ինչ կսենք մենք հայտնություն։ Եթե աստված ինքսին չբացատրի մեզ իր միտքին մեջ ինչ կա, ինչ համար ստեղծել է, ինչ համար այս աշխարհի մեջ կգտնվինք, ինչու կծնենք, ինչու կմեռնենք, մենք մեզնից քաղաքներ գրնանք ունենալ։ Բայց չենք նախ տալալը այդպես է։ Հետևաբար աստված պետք է ինքսին հայտնի մեզի, աստված պետք է հայտնի իր միտքը եւ ասիկա ըրաձե պատմության մեջ մարգարեներու միջոցով, իրեն սկայուն մարդոց միջոցով
և Սուրբ Քրությանց միջոցով։ Ուրեմն մենք այս երկու ճամփաներ ունենք և այս երկուքը իրարու չեն հագասիր, բայց կլրացնե։ Ինչպես որ մինչև հիմա մենք այս աշխատանքին մեջ ենք, այսինքն մեր միտքով ենք բարձրանալ Աստված, իմանալ ինչին կնմանի Աստված։ Հիմա երբ որ Աստծո մասին գխոսինք, մենք սա հարցումը պետք է հարցնենք նաև, Աստված ինչպես մենք պետք է հասկնանք, նույնիսկ մենք չենք գնար անիկա երևակայը, բայց հասկացությունը անոր հանդեպ պետք է զարգացնենք։ Եվ գրնանք զարգացնել անիկա նմանցնելով, ինչպես նմանցնելով, երբեմն երբ որ արտիստը գործն գնե, այդ գործեն ճամփա ելնելով, ինչ կերևակայեն այդ մարդու, շնող մարդու, ներքին աշխարը և այլն և այլը։ Ուրեմն աստվածաբանության մեջ արարածները մեզի արարիչին կդանին իրենց որոշ հատկություններով, այսինքն մենք Աստծո ստեղծագործության գնայինք և գրնանք հետևցնել որոշ բաներ, և հիմա այդ բաները մի դնենք։ Զորնակ արարածները մեզի Աստծո մասին ինչ կսեն, ինչ պատկան կտարեն, դիեզերքի մեջ ինչ կա, զորնակ դիեզերքի մեջ ինչ կա, կանոն կա, օրենքներ կան։ Ուրեմն մենք գրնանք հետևցնել, որ Աստված օրենքի Աստված է, Աստված կոսմոսի Աստված է, քաոսի չէ, կսիրե գարդ ու կանոնը։ Եզերքի մեջ ինչ կա, գիտություն կա, որ բոլոր գիտությունները իրականության մեջ եզերքի մեջ եղած գիտությունը թուրսաներ է, այդպես չէ։ Թուրսապանությունը ինչ է, թույսերով գսպայի, ոնդերեն գիտությունը թուրս կանը։ Գենսապանությունը այդպես է, քիմիապանությունը այդպես է, ֆիզիկան այդպես է, չեն ստեղծել գիտություն այդ գիտությունները, արդեն եղած գիտությունը ինչ կնեն, թուրս կանը։ Ով կտա ձեր այդ էլեմենտներ ու քիմիայի, Մենդելևի, չէ։ Եվ որ ինքը կտա անիկա այդ, և այդ Աուրուսի հյուսեց, հոնդե շատ մը պաներ բագաց էին, չէ։ Պայցսա որ այս պաները վիդլլան ոստե, ապակային միտի կտնվին այս էլեմենտները։ Ինչպես կրծավլնել անիկա, որովհետև կանոնավոր դիեզերքը կա, կանոնավոր դիեզերքը կա, անոր վստահելով։ Ինչպես մարդիկ լուսին գելլեն, վստահեմ որ հոստերի կանոններու ֆիզիկայի լուսինի մեջ ալգանցնի, աստղերու մեջ ալգանցնի, ամենեն հետին աստղին մեջ ալգա, ատոմի մեջ ալգա, ուրեմն ով գպրնա այս բոլոր կանոնները կարգ կանոնի մեջ, դիեզերքի հոգին, որ ամեն ինչին մեջ է։ Հետո ուրեմն դիեզերքի մեջ կարգ կանոն կա, դիեզերքի մեջ գիտություն և խելք կա, ուրիշ ինչ կա դիեզերքի մեջ, ինչ կտեսնենք, քերեցկություն կա, քերեցկություն, օրինաչափություն, էսթետիկ, ուրեմն արարիչը ունի այդ քերեցկության զգացում, չէ՞։ Այո, հետո մեզյալ եթե ստեղծել է այս արարիչը, մեզի ինչ որ տվել է, ինքը ավելի բագացը պետք չէ ունենա, չէ՞։ Ուրեմն մեր մեջը ինչ կա, անասուններով հասարակած կփաշնենք, սերը կա, չէ՞։ Ամեն մեկ մարդուն սիրտին գաթեցու սերը, գաթիլմը մեղրիվես սեր, 6.5 միլիարդ մարդուն սիրտին մեջ կա, անասուններու մեջ չալ, ուրեմն ինքը սիրո օգյանոս պետք է լա։ Մենք կարող ենք բանավոր արարածներ ենք և գխոսինք, Աստված պետք է կարողանա խոսի, չէ՞։ Եթե ոչ մեզի
չեր կարող խոսելու կարողությունը տալ։ Անոր համար գսե ես այի քիպքի մեջ, ես գսե պերանդվի չեմ խոսիր, ես ականչտվի չեմ լսեր, աչքերդվի չեմ դեսներ։ Ուրեմն մարդկային այդ արդահայտություններու մեջ մենք տեսնում ենք, որ Աստված նաև պետք է ունենա այդ բոլորը, որովհետև եթե չունենար մեզի Արարածներու չէր գնարտա։ Հոստե նաև մենք կտեսնենք մետերիալիզմի հերքումը, նյութաբաշխության հերքումը, որ գսե որ ամեն ինչ անգենտան նյութեն հարաճացավ։ Անգենտան նյութը ինչպես իր մեջ ավելի բարձր բաներ գարտացրեն, անգենտան նյութը ինչպես իր մեջ չունեցող գրնադալ, նյութը ինչպես ինձի գրնադալ, սեր, մտածելակեր, խիչ, որ իր մեջ չկա, պետք է անպայման իր մեջ լա, որ ինձի դա, կամ միտեսենք, որ նյութը ինքը Աստված է, կամ միտեսենք, որ աբսուրդ է այդ։ Ուրեմն նյութը այս բոլորին արդահայտության միջոցն է, բայց նյութը ինքը չէ Արարիչը։ Ուրեմն հոստը մենք կգտնենք նյութի, նյութաբաշխության հերքումը նաև։ Ուրեմն Աստված այս տիեզերքին մեջ ինչ որ գա ստեղծել է, և անոնց մեջ են մենք ճամփա գելնենք, որ Աստված ինչի կնմանի։ Իսկ վերեն վար, այսինքն Աստված, որ կհայտնե ինձին մեզի մարգարեներու միջոցով, այդ հայտնությունը մեզի գսե, որ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով և նմանությամբ։ Ուրեմն մենք հատուկ Արարած ենք, ամեն ինչ Աստված ստեղծել է, բայց մարդը հատուկ կերպով կնմանի Աստուծո։ Ինչ հատկություններով? Այն հատկություններով, որ եզերքի մյուս բնացվածին մեջ մենք չենք տեսնում։ Այսինքն մեզի ամեն մոտ անասուններուն, նույնիսկ կապիկներուն և մյուս անասուններու մեջ չենք տեսնում։ Հատուկ կատեգորի կստեղծ է մարդուն մեջ։ Ուրեմն այդ մեր բանականությունն է և անոր վերաբերյալ ամեն ինչ, որ գուկա անոր հետ։ Ուրեմն մարդը Աստուն է, ան Աստուն չէ, մարդը անթան չէ, թանավոր էյակ է, թանավոր է և անոր վերապերյալ ամեն ինչ կուկա։ Ուրեմն Աստուծո նմանելու հատկություններ եթե ճշտենք, թերևս ինչ որ անաստուններ են դարբերը, անիկա մեջտե հանենք, ավելի վստակ կլա։ Զորնակոստե գադումը լար, գադույի և հայր Սահակի միջև ինչ տարբերություն լար, շատ կնմանեն են իրականտի ամեջ գադույի և հայր Սահակի լար, բայց պանարգամը որ չեն նմանել։ Եթե կարողը ստեղ է, այս ուղղ։ Եթե հիմա ինչ է, որ գադուն չգրնարներ և մարդը գնե։ Խոսիլը չգարող, ծայն գհանե, այս չգրնար խոսիլ, ուրիշ չգրնար թանական մտածում, եթե ոչ կմտածա, ոնդե ինչպես կմտածա, ոնդե մուգը գսպաս է, հաներ գնե և այլ, իր միտկեն ասպասի դե ինչ էլ նանցնե։ Ուրիշ ինչ չգրնարն է։ Կատունին չունի, սերքեր չունի, գաբիկ նալ չունի, գաբիկ սերքեր ունի, բայց այս մատը չունի, որ քաղաքագրծություն ստեղծած է, եթե չլա քաղաքագրծություն չկա, այս մատն է, որ կստեղծ, ուրեմն ստեղծակործ չէ կատուն, նոր պամը չստեղծ էր, ուրիշ ինչ ունի, չէ, անասուններ գրնա մեծ ավերուդակ, արդասուկներ գրնա, անեգա մի քիչ բիոլոգիկ բան է, ուրիշ ուղացիկ կայն է, այո, անեգա ալ կարելի է ասել, որ հորիզոնական միշտ չեն գրնար, երբեմն գրնա այսպես, եթե ջիղերին և այլ մի դարձնի,
ուրիշ ինչ ավելի կարևոր աղոթող գա դու տեսակ կամ գիտարն վակող գա դու տեսակ ուրեմն գրոնքի զգացում չունի հա այո ամենա կարևորը հավատքի արդահայտություն չունի շատ լավ գա դու տեսակ որ միսի կողնալը հետո սրդի դանչվի խեջերում միսի գործա այս շերանութի բիդի մնան ինչ համար փոսա արդյոք տեղի դրնան թնել ես կողսա ուրեմն խիշ չունին չէ պարին և չարի զանազանայլու կարույական ուսկացում չունին ուրիշ ինչ չունին ժամանակի ուսկացում չունին Zorunak ir nahahayları çen düşer. Ha? Patmıçan ıskatsumu çunin. Abakayı matim tam mı çen tizler verme. İren stornikleri namar bozkor çen bahar. Miyayın martı gına anıga. Miyayın mart ne var? Ayet jamanagi inç unin. Iskatsumu kuni. Miyayın mart ne var? Gırtutun yev usumuni. Ուրեմն այս փոլորը մենք աստուծմե արածենք։ Այս բաները, որ դարբերը անասունները, մենք մեր մեջի հատուկ փամը կգրենք այդ մեզի կուտա։ Անոր մարդկային փանավոր հոգի գսենք, բայց այս փոլորը իրականության մեջ միշտ իքսի փունություն ունի։ Մենք չենք հասկնար ինչ են ասում փուն։ Բայց այս բաները մեզի առավելություն կուտան և աստծո պատկերով կստեղծվի։ Ուրեմն մենք Աստծո պատկերով ստեղծվել ենք, հատուկ արարածներ ենք, և Աստված ստեղծել է մեզի իր հետ հարաբերության մտնելու համար։ Իրեն հետ մենք ինչ պետք է լինենք, գաբի մտնենք, գաբի մտնենք։ Սուրբ Գիրքը մեզի գսել, որ Աստված ընտանիք ուզեց, և մենք եղանք։ Միշտ սահարցումը գլսեք, Աստված ինչու համար ստեղծեց, պետք ուներ Աստված, կարիք ուներ Աստված, որ մեզի ստեղծեն։ Եթե կարիք չուներ ինչու համար ստեղծեց, այսքան մեղ մեջտեղ ելավ, այսքան դգարություններ մեջտեղ ելավ, չստեղծեր ինքն իր մով, ավոր ապրեր, ինչու համար ստեղծեց մեզ, ինչու համար ստեղծեց։ Ուրեմն բարարսանները մեկ այս է, որ ասված ուզեց, որ պարկ տան, այսինքն այսպես սուլթանի վես ուստի, և ունդա առարածներ ուզա, շարունակսեմ, որ որքան մեզ ես ասված, չեզի գերգրբակենք, եթե մենք չլդայինք, ասված բիդի չգիտնար, որ ինքը պարավոր է, բիդի չգիտնար, ասոր համար է։ Ինչու համար ստեղծեց Աստված մարդը, ինչու համար ստեղծեց Աստված զաղիկը, ինչու համար ստեղծեց լեռները, ինչու համար ստեղծեց սատանան, ինչու համար ստեղծեց այդ փոլորը, և այսքան մեծ խնդիր հարուցեց դիեզերքին մեջ։ Ինչ է բաց, ինչ է։ Համը պաշտպանելու վերջ չունի, հասկացաք, ճշմարտութենեն ավելի մեծ դրոն չգա։ Երբ որ հարցումը գուքա, պետք է այդ հարցումը լավ ընդունենք։ Ինչպես որ անցյալ անգամ ցեզը դվի, անասվածի մեջ խոսեցա 3 ժամ, հետո հսա որ լավ, հսա որ ասվածը գա, բայց ինչու համար անորարչի երկիր բակեմ ես, քեդինը համբուրեմ, շունի պես անորարչի պետք է թողտուամ ես, ինչու համար ուզեց մեն, չի նա կարծում է, ինչու կպատի, ինչու կուզա ասված մենք իր արջևի ծնգում երկիր բակեմ, քեդինները համբուրենք, թողտողանք, ինչու։ Ուրեմն, ինչու համար Աստված ստեղծեց, մարդու միտքը սաբես կաշխատի, մարդը այս մեքենան ինչու համար ստեղծեց, որովհետև գարիկ ուներ, չէ, սայնը արձանագրելու, ինչու համար ավտոմեքենան ստեղծեց, արագ ընթանալու համար, ուրեմն, մարդու միտքը, որ քանի որ այսպես կաշխատի փամը ստեղծված և անպայման գարիկ մգա, ուրեմն Աստված գարիկ մը ուներ, որ ստեղծեց։ Աստոր թասական բադասխանը սա է,
աստվածապանության գոմ է դրված։ Չէ, աստված ոչ մեկ բանի գարիք չունեցող էյակն է, էյությունն է։ Եթե ոչ աստված չեր գնարուլալ, որովհետև եթե գարիք ունեն աստված բանի մը, իր թուրսը պետք է լա։ Բայց եթե իր թուրսն է, այդ թուրսը եղած բանը ով ստեղծել է։ Հետևաբար աստված գարիքը սկացում չունի, բայց աստված ուրիշ բանի մը սկացում ունի։ Աստված ստեղծագործ է, իբրև ստեղծագործ է։ Եվ մենք եթե լավագույն նմանությունը գտնենք, անիկա արտիստի նմանությամբ կգնանք սեր։ Զորոնակ, մեկ նկարիչ է եւ կնկարի։ Մեկ նկար նկարեց, երկրորդը, երրորդը, թա չգենար։ Ինչու՞։ Գարիք է, գարիք կսկա, որ անպայման փանն է։ Չէ, գարիք չսկա, բայց մղում կսկա։ Երկու կդարբեր փան է, հա՞։ Աստված ստեղծագործել մղում ունի, բայց գարիք չունի։ Հետևաբար աստված արտիստ է։ Աստուծո համար ստեղծել ավելի լավ է, քան թե չստեղծել, անոր համար կստեղծեն։ Աստված ինքն այդ էսթետիկ սկացումով կուացնելու համար կստեղծը։ Եվ նաև աստված իր մեջ այնքան երջանիկ է, այնքան սիրովլեցուն է, որ ինքն իր մեջ թուրս կպորտկի անիկա։ Արևին ճարակայտները ինչպես թուրս կպորտկի, ուրեմն աստված մեզ սեր այդպես թուրս կպորտկի։ Աստված ուզեց, որ այդ սերը փաշնեն ուրիշ էակներ։ Եվ այդ էակները չգար, աստված ուզեց շինել այդ էակները, որպես աման իր սիրո, իր նախապնամության բաժանակիցները։ Ուրեմն այս հարցումին պատասխանը այդ է, որ աստված ստեղծեց, պետք չուներ, բայց ստեղծագործելու մղում ունի, որովհետև աստծո ստորակելիներն ամենեն կարևորն է ստեղծիչ լավը։ Չկար ժամանակ, որ աստված չստեղծեց։ Աստված որքան արդեն որ գա, միշտ ստեղծել է։ Եվ մինչև հիմա ստեղծում է։ Կարելի չէ, որ աստված ստեղծագործությունը ինչու՞ն է թաթարի։ Անիկա աստված չէ, անոր համար ես ձեր շարունակ ընտլայնանա, շարունակ կմեծանա, անոր համար մարդկային դրամայի մեջ այլ շարունակ փոփոխություններ կան։ Հետևաբար աստված սիրել է, աստված այդպես նայած ադել ստեղծագործության, ինչ կսե զնութոց կիրքի մեջ, ամեն բանը կսե պարի է։ Լավ, որ ստեղծեր եմ սայս ծայիկը, չգար այդ հիմագա, ըլլալ ըլլավ է, մարդը կստեղծե կսե որ պարի է, չգար հիմագա, ըլլալ ավելի լավ է, քան թե չլլալ։ Իսկ մենք ինչու համար պետք է երկիր վախենք Աստծո։ Ինչու համար պետք է մենք պաշտենք Աստծո։ Չիտակ է, որ Աստված իր փառքին համար ստեղծեց տիեզերքը, բայց այդ անչե որ մենք անոր փառք պիտի տանք, բայց մենք իր փառքը ինչ պիտի ունենք, պիտի արդացոլանք հայերի պես։ Ուրեմն մենք կպաշտենք Աստծո, մենք մեր պաշտամունքը Աստծո հիացումն է։ Հիացում, զարմանք, քնահատանք, աստոր անունն է պաշտամունքը։ Հոնդե վախի ասպեկտը երկրորդական է։ Պետք է մենք այդ հիացումը զգանք այս քեեցիկ տիեզերքի մեջ, աստծո ցերկերու մեջ, և հոնդե մենք պետք է աստծո փառք տանք, արձականքենք։ Աստված ձեզ նախ եւ առաջ կսիրեմ քեզի, մենք կփոխանցենք կսիրեմ քեզի։ Աստված ձեզ որ քեզիք ես տուն, քեզ այդպես ստեղծեցին, եւ մենք կարծականքենք քեզիք ես տուն։ Մենք կսենք քեզի գերգիր բաքեմ, քեզի ծարայեմ, բայց նախ եւ առաջ աստված ձեզ մեզի որ քեզի ծարայեմ ես։ Տուն իմ զավակս ես, քեզի ես ստեղծեցի եւ գգրեմ, ես քեզի կպաշտեմ։ Մենք աստծո պաշտելը առաջ, աստված մեզ պաշտելը, պաշտելի փարը ինչ է իրականության մեջ արմատապարը։ Ձարայել է, չէ՞, պաշտամունքը այդ է։ Մենք աստծո ձարայելը առաջ, աստված մեզ կձարայել։ Հետևաբար
մենք պետք է հասկանանք այս հարցունին պատասխանը այսպես. Աստված իր ավերջուկեն ստեղծեց մեզ, որ գնար չստեղծել, բայց ստեղծելը նախնդրեց Աստված, իստիպված չէր, կամավոր բորդկում է Աստուծո մեծ սիրով։ Ուրեմն վերջին հարցում եւ այսօրվան վերջին խորհրդածություն. Մարդ եւ Աստված ինչ հարաբերության մեջ պետք է լինի։ Ինչ պետք է լինա այդ, ինչպես պետք է մենք երևակայենք։ Մեր ներկա վիճակը թավարար է այդ հարաբերության համար։ Հիմա Աստված գա, խնդրեմ մի քիչ։ Ուրեմն այս բոլորը, որ մենք կտեսնենք, որ Աստուծո մեջն ենք մենք, ինչպես Պողոս հրակյալը կսե, անոր մեջն ենք, անգեգարնենք մեր էությունը, անոր մեջ կշրջինք, կշարժինք մենք, բայց մեր հարաբերության մեջ մեծ փամը կբացի, չէ՞, եթե ոչ այսքան շատ չերլար անասպասներու թիվը, կամ հավատացյալ անդար թերներու թիվը այսքան շատ չերլար, մարդու եւ Աստուծո հարաբերության մեջ փամը ավրվեր է։ Նախ եւ առաջ պետք է մտածենք, թե ինչպես պիտի լար, որ ավրվեր է, հիմա պետք է իմանանք մենք, որ գործիքը ինչպես կաշխատի, ստայնը մտցենք, որ ավրվեր է, թե ոչ, հիմա դուք գիտեք չէ, հերուստացույցը ավրված է, ինչ սել է, չէ, ինչ է հարդայությունը, որ հերուստացույցը պասիր և չաշխատի, ավրվեր, ինչպես, ինչ կլար, սայն չդար, երևույթը չլար, ճզրկը գնե, երբեմ ունգուկա, ուրեմն, ինչ է նորմալ հարաբերությունը մարդու եւ Աստուծո մեջ, որ մենք պիտի ասենք, որ ավրվեր է հարաբերությունը։ Այսինքն Աստված մեզ ինչպես ստեղծեց սկիզբեն, որ մենք ունենայինք այն հարաբերությունը, մեզ ինչպես դիզայնը, եւ ինչ է այդ հարաբերության որակը։ Այդ ինչ որ մեզ դվել է, որպես սկայարանք եւ սկացում, այդ բոլորին համապատասխանող հարաբերություն ստեղծեց Աստված։ Այսինքն աչք տված է ինձ ոչ միայն ծառը տեսնելու համար, այլ իրեն տեսնելու։ Թևեր տված է ինձ ոչ միայն մարդը քրկելու, բայց իրեն քրկելու։ Ոչ միայն ծեզի հետ խոսելու, այլ իրեն հետ խոսելու եւ երկխոսություն հաստատելու, հարցնելու եւ պատասխան ստանալու, եւ անոր հետ միասին ստեղծելու, ուրեմն հայր եւ որդի հարաբերություն։ Հիմա նայեցեք, խոստը արդեն մենք կմտնենք մեզ համար շատ կարեւոր բաներուն, այսինքն խոստը, որ ինչ որ ես կսեմ, ամենը պետք չէ պատմեք հարգապտամ եմ մարդուն, բայց ծեզի համար պետք է մտածեք, ուրեմն մեր էության մեջ Աստված ինչ-որ թրեր է, իրեն հետ հաղորդակցության համար է նաև, ոչ միայն իրարու հետ, ուրեմն Աթամ և Եվայի պատմության մեջ Աստիկա ինչ կլլա գնախադեսվի, պարտեսին մեջ Աթամ և Եվան Աստված ինչ կնեն, կդեսնեն, կխոսին, հարցումներ կուղեն, այսինքն գարձես, թե Աթամ, Եվա եւ երրորդ անձ մնա Աստվածոն, չէ՞։ Հիմա աստվածապանական մեծ խնդիրներն մեկն է, որ թերևս ցեզիկը հետաքրքրի եւ կամ հետաքրքրության համար, եւ որ Դանիելի քրկին գարթակ ունդը Աստուծո մասին, եւ որ հատկապես Քրիստոսի մասին դեցիկ ունենա Դանիել մարգարեն, կսե, որ մարդու որդի նմանո մեկ դեսա և ամբերով կուկար։ Ուրեմն մեր և Աստուծո նմանությունը պարզապես հոգևոր հատկություններու դեսագետան նմանություն է, թե իրապես այս ծևը, գերբարը, որ մենք ունինք, նույնպես Աստված նաև ունի այսպիսի ծև և գերբար։ Thank you.
Հիստոսով հաղթան ենք երբանք։ Ուրեմն, նայեցեք, մգրդվածներ համար չեմ ասել, բայց հարաճացած քրիստոնյաներու համար գսեմ, աստվածության մեջ երկու փանգա։ Էյություն և խոյություն։ Այսինքն աստուծո էյությունը մենք չենք իմանար, ոչ ոք չգրնար իմանար։ Բայց աստուծո երեսներեն դուքոսի հատկապես, եբրայերեն լեզվով։ Այսինքն աստված ունի ինչեր ունի եղել երեսներ։ Եվ շարունակ այսպես երեսներուս աստվածը գսեց, օրինակ Սամոսներու մեջ, ուրիշ տեղեր, ինչը այդ երեսներ, ուրեմն աստվածության մեջ միությունը և բազմությունը կա։ Հետո մենք մյուս հասերու մեջ պիտի խոսենք Սուրբ Երրորդության մասին։ Բայց միայն Սուրբ Երրորդությունը չէ, որ աստուծո հայտնությունն է։ Անիկա աստուծո էության մեջն է Սուրբ Երրորդության անձերը։ Բայց աստված ինքը գրնա հայտնել իրեն, գրնա գոյություններ ունենալ, և հինգ դակարան մեջ հաճախ դիրոջ հրեշտակի անունով ինչ գլա կանցնի, և կրետը նույնն է, համանույնն է դիրոջ հրեշտակը և դերը նույնն է։ Հետևաբար աստուծո մեջ, երբ որ աստված ինքսին հայտնելուց է, իրեն համար մարդու կերպարը, մարդկային կերպարը հիմնական հայտնության ծևերեն մեկն է։ Ինչպես որ Հովանես Արաքյալն հայտնության կիրքին մեջ տեսիրք տեսավ, Քրիստոսը ինչպես տեսավ նորեն, մարդակերպ տեսավ։ Նույնիսկ Հայր Աստված, երբ որ հայտնվի, ինչպես կհայտնվի, մարդակերպ կհայտնվի։ Սուրբ Հոգին միայն աղավնի վես կհայտնվի, որովհետև Սուրբ Հոգին գրեթե ամենեն ան երևակայելի է։ Բայց Սուրբ Հոգին երբ որ հայտնվի, ինքն շատ թույն կերպով մարդու կերպարանքով կհայտնվի։ Ուրեմն երբ որ մենք պիտի երկնային Երուսաղեմի մեջ պիտի լինենք, ուրեմն աստուծո այս բոլոր ասպեկտները մենք պիտի վայելենք։ Աստված, որ անիմանալի, անսև, հոգևոր ապրում որպես ներքին երանություն, բայց նաև աստված, որ գրնանք ինչ լավ շոշափելի կերպով խոսի, որպես թագավոր, որպես հայր, որպես ընկեր, գրնանք այդ հարաբերության մեջ անցնի։ Եվ օգիտ է, ժամանակ պիտի գա, և որ հարություն արնենք, Տերոս, մենք մեզու ամենուս համար պիտի ունենք աստծո այդ արտահայտություններն մեկը, որովհետև Քրիստոս ինչ գսեն, ես եմ որդադունգը, դուք իմ ծուներս եք։ Բայց մենք այդ բոլոր խորունդության, այդ միստիցիզմը դակավին ըմբռնելու մագարտակի մեջ չենք, բայց մարդը մեծ բաներու համար պատրաստված է աստծո կողմից։ Հիմա այս հարաբերությունը գտնենք մենք, ոչ, հիմա մենք աստծո հետ այս հարաբերության մեջ չենք, այս որակի մեջ չենք, ինչ խանգարված է, ինչ հատված է, ճամփուն վրա փամը ավրուբերը, չէ՞։ Ուրեմն մենք անոր գսենք մեղք, ժամաչույցը չաշխատիր, մեջը ինչ փախեր է, ավազ, չուր, և գխանգարի անոր կատարյալում, միշտ ուշ գծույց կտա։ Հերուստացույցը ավրուբերը, որոդը փոշիմը դերը մեջը, ծույց չի դար։ Ուրեմն մարդուն սիրտը, մարդուն հոգին աստուծո գադարյալ հայերի նլալով ստեղծված է, աստուծո դաճարը նլալով ստեղծվերենք, թուք է գսա աստուծո դաճարը, բայց թամը խանգարվեր է այս դաճարի մեջ, բղծված է այդ դաճարի մեջ, երբ որ Հայաստանի մեջ շատ վանքեր կան, չէ, եկեցներ, քանդվերեն, խորանը, հոնդը անասուններ մտերը, ներս կմտնեն գխոդի, բղծված է, հոնդե պատարակ չեք գնար մազուցանը, քանդված է, բայց դակավին դաճար է անիկան։ Եվ գսպասե ինչ լալու նորոգվելու, չէ, երբ որ գնորոգվի, մատրվի,
կորանը դհաստատվի եւ վերստին ոնդե պատարակ կրնակ մատուցանը։ Ուրեմն մարդն ալ այդպես է։ Մենք բոլորս բղձված դաճարներ ենք։ Մեր Աստուծո հոգին մեր մեջը հանգիստ չուներ։ Աստուծո հոգին մեր մեջը ինչպես որ դուք ուխտի գերտակ այդպես էր, անգամ կացած էին, աղոթելը առաջ երկու ժամ հոնդե աղոթություններ մատրեցին, հոնդե ավելորդ նկարները հանեցին, այրեցին, ավլեցին, որովհետև կարելի չէր հոնդե աղոթել։ Ուրեմն Սուրբ Հոգին նույնիսկ քրիստոնյա հավատացյալի մեջ այդ վիճակի մեջ, այդ մակրագործության ժամանակի մեջ է, շատ քիչ հանգիստ կրնան է Սուրբ Հոգին մեր մեջը, ինչու բղձվել ենք, բղձվել ենք մենք, մեր դաճարը բղձվել ենք։ Ուրեմն պետք է մենք բացատրենք մեր մկրտիալին, որ մարդը ստեղծված Աստծո դաճարը ունելու համար եւ աստվածային շարժումները մարդու հոգին մեջ կրնա սկացվի, մարդը հարաբերության կրնա անցնի Աստծո հետ, բայց այդ բաները կատարյալ չեն, խանգարված են, որովհետև շատ կարևոր բանը պատահած է մարդու էության մեջ, որ Աստծո հաճելի չէ, բայց նաև հաճելի է, որ անիկա մեղք է։ Ուրեմն քալ տասին մենք գիտենք, որ մեղքը Աստծո հաճելի չէ, բայց նաև շատ հաճելի է։ Ինչպես կլան անիկա քալ շապար, մտածեցեք մի քիչ, թե ինչպես, թե հաճելի չէ եւ թե շատ հաճելի է մեղքը։ Այո,